փաստաբան Կոչուբաևին ձերբակալել են սուր քննադատության համար իշխանություններին, ինչ կարծիք ունեք։ Ճիշտ են արել, ուրեմն լավ չի քննադատել։ Չեմ ճանաչում Կոչուբաև, Մոչուբաև։ Ազատ խոսքի իրավունքը բոլորինն է, ինձ թվում է սխալ են անում այդ եւ քահանաներին եւ բոլորին։ Ճիշտ չեն անում։ Հա ես էդ կասեմ, հա մարդիկ են, դե էն ենց արեք, որ չնստեն։ Մի ձեր ազգի անունը գցել։ Էդ ես էդ կասեմ։ Ազգն են էլի իրանց բան անում, վարկաբեկում։ Եթե տեղին ձերբակալում է, վիճելի չի, եթե անտեղի է, իհարկե աններելի է։ Ազատ խոսքի համար չեն ձերբակալում։ Այդ հարցը պիտի տաք ձեր պրեմիեր-մինիստրին, որովհետև ինքը կոչում էր ազատության մասին, քաղաքական բանտարկյալների մասին, իր խոսքերը ուղղակի իրան ասեք ու վсё, դա ուղղակի աբսուրդ է բոլոր հայ ժողովրդի համար։ Փիս, էլ ինչ ասեմ։ Շատ վատ, դիկտատուրա է, բոլայ չանք։ Ես մի կարծիք ունեմ, պետք է լինի կարգ եւ կանոն։ Եթե ձերբակալում են, ուրեմն տենց հա ճիշտ։ Եթե չէ, ուրեմն Ինչ կասեմ, կասեմ, որ գլուխները պատին են տալի, շատ սխալ են անում։ Ինչ գործ ունեն փաստաբանների հետ, ինչ գործ ունեն եկեղեցականների հետ։ Բերիայի դարաշրջան ա մտցրել Նիկոլը, Բերիայի եւ Ստալինի դարաշրջանը։ Ինչ ամ ուզում ես մարդկանցից, ինչ ա ուզում, չի հագենում, չի հագենում, ինչ գործ ունի փաստաբանները եւ ընդհանրապես ինչ գործ ունի նա այստեղ, ինչ գործ ունի մեր ժողովրդի հետ։ Բոլա էլի, վառվանք, էլի, վառվանք։ Էլ ում ա ուզում, ինչ ա ուզում, ինչի չի գնում։ Մենակ մի բան գիտեմ, որ բոլորովս պետք ա մի համուր խմբվենք, մի բռունցք լինենք, դուրս անենք այս սատանային մեր երկրից։ Էլ արդեն ճար չկա, հնար չկա։ Աշխատում, աշխատում ենք, մենակ կնոջն ենք հարստացնում, իրան ենք հարստացնում։ Ոչինչ մեր գրպանը չի մնում։ Գլուխը պատին ա տալի, շատ սխալ ա, շատ դեմ եմ ես նման բաներին, ասես ջան։ Ճիշտ են գտնում, որ ձերբակալում են։ Ես վստահում եմ մեր իշխանությանը։ Ես գործ չունեմ, ոչ էլ գիտեմ, թե այդ ինչ ձերբակալություններ են։ Շատ դեմ եմ։ Հենց կոնկրետ այդ բնագավառի մարդկանց չպիտի խառնվեն քաղաքականության մեջ, դեմ եմ շատ։ Գիտեք ինչ, դա արդեն էս մեր ժողովրդին կարծես թե շատ քիչ է, էլի, որ այդ հարցերը տալիս են, բռնում են, ինչ են անում, իրենք արդեն գիտեն որտեղ ինչ սխալ են արել, ինչ գործեր են արել, դրա համար էլ ձերբակալում են։ Ինձ թվում է, որ դա կարծես թե մեզ չի վերաբերվում, էլի իշխանությունները գտնում են ճիշտ, ձերբակալում։ Նա ուղղակի սուր քննադատել է իշխանություններին, դրա համար են իրեն ձերբակալում։ Հա, դե հիմա գիտեք ինչ էլ եմ ասում, դա իրենց արդեն աշխատանքն է, ամեն մեկը պետք է իր աշխատանքին պատասխան տա։ Ճիշտ են անում, ես իշխանությանը տեղում թաղել ա պետք, այդքան բան։ Օգուտ չտեսանք վնասից բացի։ Թողել ես ընկե տերտերների հետևից, ընկե սրա հետևից, հետո վերջը։ Ժողովրդին թանկությունը ու վերջ, էլ ուրիշ լավ բան չեմ տեսնում։